Դպրոցը կավարտես առանց քննության։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունում պատրաստում են շրջաբերական համաձայն, որի 9-րդ դասարանի աշակերտները հնարավորություն կունենան առանց քննություն եւ վերաքննություն հանձնելու փոխադրվել հաջորդ դասարան, իսկ 12-րդ դասարանն ավարտող շրջանավարտները պետական ավարտական քննություններին եւ վերաքննություններին չմասնակցելու կամ անբավարար ստանալու դեպքում կստանան միջնակարգ կրթության ավարտական ատեստատ ուսումնական տարվա ընթացքում քննական առարկաներից ստացած գնահատականների հիման վրա։ Մանրամասները լրատվամիջոցներից մեկին է պարզաբանել կրթական գերատեսչությունը, ասում են գիտելիքը արժևորելուն է ուղղված փոփոխությունը։ Գնահատման չափանիշների վերանայման առանցքային փոփոխությունը բացասական կամ անբավարար միավորային շեմից հրաժարվելն է։ Ուսումնառության ընթացքում սովորողի արձանագրած յուրաքանչյուր միավոր համարելով ձեռք բերում գիտելիքը արժևորելու տեսակետից։ Կրթության փորձագետը նկատում է դպրոցներում այլևս չկա բացասական թվանշան, հետևապես գնահատման վերանայված համակարգի ներդրման տրամաբանությունից ելնելով է կրթական գերատեսչությունը գնում այս քայլին։ Երեխայի համար արդեն միևնույն կդառնա, ինքը կսովորի, չի սովորի, այդ թղթի կտորը ինքը կստանա, բայց դա ինչին է միտված, ես չգիտեմ։ Ում է պետք այդ վկայականը կամ ատեստատը։ Մեր մոտ արդեն ընդունված է կարողունակությունների վրա հիմնված կրթություն, այսինքն գիտելիքը մի տեսակ կարծես երկրորդ պլան մղված լինի, ինձ թվում է դրանից ելնելով է այս որոշումը կայացվել։ Կրթության մյուս փորձագետն էլ կարծում է, որ գործող համակարգում թվանշանի դերը ունի հենասյունային նշանակություն։ Դրանից հրաժարվելով նախարարությունը գնում է վտանգավոր ռիսկի։ Դպրոցների տնօրենները եւ ուսուցիչները ավելի հաճախակի են բարձրաձայնելու այն խնդիրը, որ աշակերտները չեն սովորում։ Աշակերտները գալիս են դպրոց եւ ասում են՝ դե մեկ եք դնում դրեք, մեկը ես տեղափոխվելու եմ։ Այսինքն ինչ որ մի բան որ հանում ես, տեղը պետք է ինչ որ բան դնես։ Հիմա այս հանեցինք բացասական թվանշանը։ Տեղը ինչ ենք դրել։ Դրել ենք հետաքրքիր ուսուցիչ, հետաքրքիր դասագիր, հետաքրքիր դասավանդում։ Ոչ։ Խաչատրյանն ընդգծում է այս փոփոխությամբ մենք ոչ միայն առաջ չենք գնա, ոչ միայն կրթության որակը չի բարելավվի, այլև եղածն էլ կարող ենք կորցնել։ Գաղտնիք չէ, որ շատ երեխաներ ինչ որ մի բան սովորում են թվանշանի համար։ Հիմա այդ երեխաներն էլ չեն սովորի։ Եվ մենք մի կարևոր բան էլ հիշենք, բացասական թվանշանը դա ոչ թե այն երեխաների համար է, որոնք բացասական էին ստանում, այլ այն երեխաների համար, որոնք կարող էին բացասական ստանալ, բայց որոշեցին սովորել, որ չստանան։ Մասնագետներն ընդգծում են առաջին հայացքից թվացյալ հումանիտար այս քայլը, որը գուցեև բացառի հնարավոր կոռուպցիոն ռիսկերը եւ ճնշումները աշակերտի վրա, այդուհանդերձ կրթության վրա անշրջելի հետ կթողնի։ Համատարած անգրագիտություն ոչ մի հասարակության էլ պետք չէ, ինչը ըստ մասնագետների մեզնից արդեն հեռու չէ։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։